Բարերար Սամվել Կարապետյանի կալանքը էլի երկարաձգեցին։ Նա բանտում է եկեղեցու պաշտպանության համար։ Արդար է ըստ ձեզ նրան կալանավորել։ Ոչ։ Որովհետև Սամվել Կարապետյանը միակ հայ մարդն է, որ բարեգործություն է արել, մտածել է հայ ժողովրդի մասին։ Արցախում կառուցել է ամեն ինչ։ Ինչ էր ասել խեղճը։ Խեղճը չէ, էլի ինքը խեղճ չի, մենք ենք խեղճը, որ իր նմանները բարի արել լինում ու մեր ազգին ոտքի են ուզում փորձել կանգնեցնել եւ նրան ինքը դաժե բանտից ես գիտեմ, որ մեծ գործ էր անում։ Եթե մի մարդ բարերար է, եթե օդից եմ ասում, չէ, խոսքի դու լրագրող ես կամ ես շոֆեր եմ, օդից չի, չէ, եթե ես չեմ ճանաչում իրան, լսելով եմ ճանաչում, անդադ, եթե բարերար է, եթե հանկարծ մի բան էլ սխալ արած լինի, ես չեմ ասում ինքը սխալ է արել, կարելի է աչք փակել իրա գոնե անունի համար, էլի։ Ես ճիշտ չեմ համարում բարերար, որ երկը որ բաները որ կալանավորել են։ Ոնց կարա արդար լինի բարերարին կալանավորելը, իրանք վերջի են բանի ասած վերջի երգն են երգում ու կարճ կտևի։ Ինչու՞։ Եկեղեցին է պաշտպանում, արդար գործ է։ Դե դա է ասում, մարդը կարծիքը հայտնում, կալանավորել է, միանշանակ արդար չի։ Ինչի համար էլի, այսինքն բոլորս տեսանք այդ հարցազրույցը, կարճ հարցազրույց էր, չէ՞։ Ինչ էր ասում, որ մենք մեր ձևով պաշտպանելու ենք եկեղեցուն։ Ինքը չէր ասում, մենք մեր ձևով պաշտպանելու ենք այսինչ մարդուն։ Եթե ասում են, որ եկեղեցին, հա, եկեղեցու պաշտպանությունն է ստանձնում, ոնց որ ասաց Սամվել Կարապետյանը, այսինքն ինքը եկեղեցու մասին է խոսում, չի խոսում կաթողիկոսի, չէ, եւ այլ եւ այլ։ Բնականաբար անարդար է, դրա համար եմ հիմա այստեղ, որովհետեւ անարդարություն եմ տենում ու ուզում եմ արդար մարդկանց հետ լինեմ։ Արդար չի։ Ինչու՞։ Հա։ Ինչու՞։ Դե ինչ կամպրամատներ ունի այս մարդը դեմ, ասենք ինչ արել, որ այս մարդուն կարելի է կալանավորել, ինչի համար։ Ինչ արել։ Կոնկրետ ինչ-որ փաստեր կան։ Չէ, չէ, բարերարին, որ գործարար մարդի ժողովրդի համար չպետք է կալանավորեին։ Չեմ կարծում, որ ճիշտ էր։ Ինչու՞։ Նախ իր հայացքներն է արտահայտել, դրա համար արժեր, որ բանտարկեն։ Ոչ։ Բարերարը որովհետև եկեղեցուն է պաշտպանում, իսկ եկեղեցին է քաղաքականացնում է։ Սամվել Կարապետյանը ես նորմալ չեմ համարում, որ իրան բռնել են, նստացրել են մի քանի ամսով, բայց դե նրանք դիտավորյալ արեցին, որ ընտրությունից հետո նոր հասցվա։